Բարի երեկո MJ-ի հեռուստականի եթերում դարձյալ 30 րոպեն է եւ ես Արթուր Սահակյանը ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսից։ Աշխարհն ավելի ապահով վայր չի դարձել ապրելու համար, ինչպես այն խոստանում են մի շարք քաղաքական գործիչներ, գրեթե բոլորը։ Հակառակը վերջին թվերը 2018 թվականի բյուջեների մասին տարբեր երկրների թվերը խոսում են այն մասին, որ աշխարհը գնում է սպառազինությունների ավելացման եւ ոչ թե կրճատման ճանապարհով։ Մինչ այսօրվա իմ հյուրին եւ թեման ներկայացնելը, որը շատ հետաքրքիր է լինելու, բերեմ ընդհանրապես մի քանի վիճակագրական թվեր։ Այսպես, միացանք հենց մեզանից, Միացյալ Նահանգներից, Միացյալ Նահանգների ռազմական ծախսերը ավելացել են, ինչպես ամեն տարի, այս տարի եւս ավելացել են, կազմելով արդեն հասել են 700 միլիարդ դոլարի։ Որպեսզի հասկանալի լինի, թե դա որքան մեծ գումար է, ասեմ, որ երկրորդ տեղում է Չինաստանը, որի բյուջեն մոտավորապես կազմում է 215 միլիարդ դոլար, այնուհետև երրորդ տեղը ավելի շատ է զիջում, 69 միլիարդ Ռուսաստան, Սաուդյան Արաբիա 63, Հնդկաստան 55, Ֆրանսիա 55, Անգլիա 48, Ճապոնիա, Գերմանիա, Սաուդ Կորեա, որպեսզի ավելի հասկանալի լինի աշխարհի Միացյալ Նահանգների պետական բյուջեի ռազմական ծախսերը ավելին են, քան մնացած հաջորդող 26 երկրների բյուջեները միասին վերցրած։ Սա ինչի մասին է խոսում, որ իսկապես աշխարհը այնքան էլ ապահով վայր չէ, եւ եթե ինչ որ մեկը զինվում է, ապա մեկ այլը պետք է մտածի պաշտպանվելու մասին։ Սա այսօրվա մեր թեման է, ավելի մանրամասն կխոսեմ իմ զրուցակցի Անդրանիկ Դովլացյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերից համար։ Նախ նշեմ, որ պարոն Դովլացյանը 2009 թվականից աշխատում է որպես ամերիկյան բանակի սպայական վարժանում ավակ ինստրուկտորի օգնական, առաջին օգնական։ Նա անցել է ռազմական կրթություն, սկսած այդ ROTC այդ համակարգից, այնուհետև հասնելով հանրահայտ UCLA, այնտեղ այդ ռազմական բաժնի դասընթացներն է ավարտել, եւ նաեւ ունի որոշակի այլ, այսպես, կրթական փորձ, նաեւ աշխատանքային փորձ ամերիկյան ռազմական այս համակարգում, եւ տիրապետում է այնպիսի զինատեսակների մասին այնպիսի ինֆորմացիայի, որ ես իրավամ կարող եմ նրան անվանել որպես ռազմական փորձագետ, թեև ինքը խուսափում է ինտուզիաստ կասեի, բայց ռազմական ինտուզիաստ, ժողովուրդը հասկացողները գնահատականը կտան երևի։ Այո, եւ նաեւ հասարակական ակտիվիստ են, հա։ Ակտիվիստ չէի ասի, ես բերանից համառել եմ Լոս Անջելեսում, թե ինչքան վնասակար բան ա եղել մեր ունեցած ակտիվիստները հայամետ պայքարի համար, քան ինչ որ օգուտ։ Եվ նրա մեջ էլեմենտներ կան, որ ես չեմ սիրում ակտիվիստները։ Ակտիվիստ անվանումը չէ, անվանումը չէ։ Հայ եմ, մույսանունը կոչ աշակով դու դիր, մյուս թայթլը դու կարաս ընտրես, ակտիվիստ չէ։ Հայաստանամետ։ Հա, այ ընդունում եմ։ Ճանաչելով, շփվելով իրեն, կարամ ասել Հայաստանամետ։ Ընդունում եմ։ Եվ այսօր խոսենք ռազմական ոլորտի մասին, եւ քանի որ դուք Հայաստանամետ եք, բնականաբար պետք է խոսենք Հայաստանի մասին։ Այդտեղ մի բան ուզեցի ավելացնեմ, եթե հնարավոր է մի օր այսպես նույն հրավերով, այդ ով իրան ռազմագետ է համարում հայկական ոլորտում, բաց չալենջ եւ բաց հրավեր եմ անում, որ փողոցում չհասկացողների մասին մոտ խոսում են, հերոս են ներկայանում, մի հատ համայնքի արչև, մենք հանրության դեմ բաց խոսացող ենք, ինչպես որ վերջերս նկատուն եք այստեղի ներկայացնում։ Այո, այստեղ կան մարդիկ, որ ասում են, որ շատ բաներ արած, մի հատ իրար գլուխ հավաքված թող մի հատ ներկայանան, մի հատ իրա բնութագիրը չեմ պահանջում, բայց թող ներկայանա, թե ինչ է իրանից ներկայացնում, եւ մի հատ տեսնենք ինչքան է իր գիտելիկը հերիքում, որը որ ուսադիրների արժանի տեսնում եք իրան։ Կփորձեմ, եթե դուք ինձ հուշեք կոնկրետ ու մասին են խոսքը, կամ ովքեր կարող են լինել ձեր զրուցակիցը, կամ սա համարենք բաց հրավեր, այո, բաց հրավեր։ Հիմա խոսենք թեմայի մասին։ Մինչև Ղարաբաղի հարցի եւ այլն ռազմական այդ իրավիճակների մասին խոսելը, ուզում եմ, քանի որ ներկայացնում եմ ձեզ, նաեւ ասեմ, որ մեր հեռուստատեսողներին ասեմ, որ պարոն Դովլացյանը այսպիսի մի գաղափար ունի ստեղծել ռազմագիտական վարժարան այստեղ համայնքում, հայ համայնքում, Գլենդելում կամ Լոս Անջելեսում, այսպես ավելի ընդհանուր ասենք։ Մի փոքր ներկայացեք, թե դա ինչ է ներկայացնում, դա արդյոք հայերի խումբ է, այսպես ռազմական հետաքրքրություններ ունեցող կամ զինվորական հետաքրքրություն ունեցող մարդկանց խումբ է, մի փոքր բացեք փակագծերը։ Դա բաց
բոլոր ցանկություններ ունեցող, ովքեր ռազմական կյանքը կամ բանակը կամ այդ դիսցիպլինը եւ այդ ռեժիմն ու դիսցիպլինը սիրող մարդիկ են։ Սա մեկ, որպես հոբի կարող է համարել մարդը, բայց պիտի հասկանա, որ մենք բոլորս ազգովի նպատակը ո՞րն է։ Նպատակը ո՞րն է, որ ասենք երիտասարդությունը կամ տարիքն էլ տեղը մարդիկ ունենան կարողություն եւ ունայնություն, թե ինչ է նշանակում բանակում լինել, վարժարանում լինել, վերջապես ստանան այդ ռազմական սնունդը, որ եթե պետք լինի, եթե նպատակ ունենա, նրանից է կախված, անհատից մենք չենք հորդորում ու պրմոտանում, կանգնի իր հայրենիքի հողի վեր, կախված, այսինքն նպատակը Հայաստանն է։ Հայաստանն է, միանշանակ այո։ Դու ձեր կարծիքով, եթե Աստված չանի, բայց եթե ինչ որ պատերազմական իրավիճակ լինի, խոշոր մասշտաբ, քանի մարդ կգնա Սփյուռքից կռվելու այնտեղ։ Եթե ես կարողանամ իմ տեսակը հավաքել իմ կողքը 5-ից 7 կամ 10 հոգի, ես 3-ից 5 ամսվա մեջ կհավաքեմ մոտավորապես 3000-3500 պատրաստ կրվող անձինք։ Միայն այս համար։ Այս Glendale, Burbank, The Valley, ես կրված տղաներ, որոնք համակարգերի վրա ծառայած տղաներ են եւ թեթեւ եւ ծանր արտելերիայի վրա ծառայած տղաներ են եւ տիպուկահարը շատ ենք մենք ինֆոսայզանում, հա, ինչ որից է, այդպես էլ տղաներ, հա։ Այսինքն համոզված եք, որ այդ տղաները միշտ կանգնած կլինեն եւ կգնան Հայաստան։ Այո, բայց մենք պրոբլեմ տեսանք ապրիլյան պատերազմներին, գիոքաղաքական եսիմ ինչ են, իրանք ավելի շատ գիո են, քանց թե չեմ ուզում տտարը ասեմ վերջում, քան ինչ որ ո՞ն մասին է խոսքը։ Կային մարդիկ, որ վերկեցան եւ զորացրեցին մեզ ապրիլյան օրերին եւ ասելով, որ վտանգ կբերեք Հայաստանի անվտանգությանը եւ ամերիկան կարգերից այս օրենքով, որ դուք փորձեք վերադառնալ Հայաստան եւ ինչ որ կրվեք Հայաստանի համար։ Ես կոնգրեսմենի մոտ եւ անվտանգության ու ընդհանուր այդ համակարգը կանգնած ասել եմ, եթե ես իրավունք ունեմ Հայաստան վերադառնամ երկիրը պահպանեմ, մարդկային իրավունքն է սա իմ։ Ես ինչու եմ զենք գրել այս երկիրը, ես պահպանել եմ, ծառայել եմ այս երկրում, դա մոռացանք ասելու, որ 4 տարի reserve եմ ծառայել US Army, հա, եւ տրանսպորտի մեջ եմ ծառայել, բայց դա կապ չունի, տրանսպորտն էլ կարեւորա, որ զենքը տեղափոխի թե ինչ, բայց ասելա քեզով արկելու, մենք սեփական ընկերություններ ունենք, որոնք military contract են կազմում պետության հետ, այդ մարդը որտեղ է այդ վարժությունը անցկացնում, կամ ինչպես է պատրաստում զինվորը, որպես կամավոր կարող ես գնալ եւ կամավոր եւ գնալ կրվել, բայց այս վարժարանը մեծ դեր է կատարում երկու ֆրանտին, եղբայր, մեկը, որ մեր երեխաները ոնց ասենք, մենք մի տեսակ խոտ ունենք, է յոնջա, հենց այդ յոնջի պես էլ մեծանում են իրենց ծնողների հետ հավասար, կորում է ազգը, տեղ սպիտակ ջարդի պես մի բանա լինում, նա կգա հայրեն գրել կարդալ կիմանա, հայրեն քայլով մարշից, եւ այս բոլորը կսովորի եւ կգիտակցի, որ ունի Հայաստան, որ ունի պաշտպանության կարիք, եւ այս բոլորի հետ միասին ես forecast եմ անում, եթե վաղ սկսենք այս գործը, Ֆրանսիան ունի օտարապերի զորքեր, Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերը գլոբալ աշխարհով մեկ ծվրված են, Ռուսաստանը ամենտեղ քիթը կոխում է, Թուրքիան ամենտեղ գնում է, բոլորը իրավունք ունեն, հայն էլ իրավունք ունի, Իսրայելը այսօր ունի այս երկրում ոստիկանության մեջ բժշկական ոլորտում մարդիկ, որոնք տարին 2-3 ամիս գնում M4 ավտոմատը բռնում ձերքին, հողն է պահում, ինչու ոչ հայը, որովհետև հայը ունի այդ գիո քաղաքականությունը սիրող մարդ, ասեմ, ճակերտների մեջ, որ զորացրելու վրա աշխատեցին ապրիլյան պատերազմներին, որոնց բոլորի դոսիեները կան մենք։ Այսինքն կա, դուք տեսնում եք այնպիսի միտում, որը նպատակա ուղված է ազգի ոքե, այսպես ոքեվոր անպայման կերպարը ոչնչացնում, այսինքն ձգողականությունը վերացնելուն, այսպես ասենք դեպի Հայաստան ձգողականությունը կամ չգիտեմ հայրենասիրական զգացողությունը վերացնելուն, այդպիսի ուժեր եք տեսնում։ Ես տեսնում եմ ոչ թե միայն այդտեսակ ուժեր, այլ մշակված ուժեր, որոնք ներկայանում են որպես այդ ներողություն պիտի արդեն այդ գտար ասեի, ներկայանում են որպես ակտիվիստ, ինչ որ Հայաստանի եւ այդ տարածաշրջանի քաղաքական դրությունը, and geopolitical analysis and all that, բայց ինքը geopolitical chill-ը երբի հասկանում ինչա նշանակում ընդհանրապես ներկայանում է եւ շահերի, բայց իրանք insurgency մշակված ակենտներ են KGB-ի, FSB-ի, ես պարզ կասեմ, ես պարզաբանված կասեմ, որ մեր համայնքի մեջ աշխատում են ակտիվ, այսօր աշխատում էին ապրիլյան օրերին, ներկայանում էին գեներալների անուններով Հայաստանի եւ զորացրում էին բոլորին, ովքեր ուզում էին կանգնել մեր եղբայրների կողմ, ու են ծառայում այդ մարդիկ։ Իմ կարծիքով դրանք հենց KGB-ի աշխատողն են, հայկական թե ռուսական, հայրենա խոսում Հայաստանի, չնկատում եմ հայկական KGB-ին են ծառայում թե ռուսական, երևի երկու կողմ, երկու
պաշտպանելով եւ երեւի մեկին էլ մույսին էլ կամ մյուս հզոր այդ imperialist ուժերը, որ հանկարծ հայը չգնա հետ Հայաստան, որոնք փորձում են դատարկել Հայաստանը, շատ հարցեր կա այստեղից, քաղաքական գործի չեմ, բայց ես զինվորական ֆորմուլայով եմ նայում եւ ես ամերիկային հարցնում եմ, ասում եմ ես իրավունք չունեմ Հայաստանը պահպանելու եւ մնալ ամերիկայի քաղաքացի, ինքը ասում է մենք վարձով մրսներին էլ ունենք, մարդիկ գնում են օտար երկրներ, կռվում են, պահպանում են իրանց երկիրը։ Այո։ Եվ դու ինչու, այսինքն մարդկային իրավունքը։ Չէ, մի դեպքում, եթե դա Ամերիկայի դեմ է այդ կռիվը, այդ դեպքում դու իրավունք ունես։ Դու արդեն ուրեմն լքում ես, այո, եւ ես ասեմ, ես I did not grow up in the United States. I was raised by the United States. Ես չեմ մեծացել Ամերիկայում, ինձ մեծացրել է Ամերիկան։ Իմ երկրորդ հայրենիքն ասա։ Եվ ի վերջո դուք երթվել եք որպես քաղաքացի կռվել։ Զենքերս են հայերի համար։ Ամերիկայի որևէ մեկը։ Նույնը նաև Հայաստանի համար, այսինքն հայերի համար իրավիճակը այսպես պատային կլինի, եթե Ամերիկան եւ Հայաստանը հանդիպեն այսպես դեմ-դեմ, բայց դա ինձ հարցրել են այդ ակտիվիստները մի ապուշ հարց։ Թե ինչ անշանակում, եթե դու Ամերիկան համարում ես որպես հայրենիք, իսկ ինչ կպատահի, եթե Հայաստանն ու Ամերիկան պատերազմ են։ Իմ պատասխանս դու պատկերացնում ես Հայաստանն ու Ամերիկան պատերազմ են։ Եթե այդ տրամաբանությունը ունես դու, ուրեմն դու քո հարցը հայլու մեջ պատասխանի։ Եվ ինձ այդ հարցը մի տուր։ Այսինքն դու մի ասա, որ եթե Ռուսաստանը դուրս եկավ, Թուրքիան կհարցակվի մեր վրա։ Նույն սուտ է այդ մարդիկ։ Հիմա գնանք դեպի Հայաստան, գնանք եւ Արցախ։ Հա, այդ ակտիվիստը հենց ասեցի, ստեղ մի քիչ մտոլորը փոխվեց։ Ես հիմա հասկացա ինչու ակտիվիստ բառը չեք ասում։ Այո, այո։ Այո, ես տեսել եմ նման ակտիվիստների եւ ասեմ, վերջերս մեր ոգին շատ բարձրացավ, երբ մեր շատ սիրելի Զարուհի Փոստանջանը, Երկիր Ծիրանի կուսակցության նախագահին տեսանք Լոս Անջելեսում, ես վերաապրեցի ապրելյան օրը, բայց ինչ որ մի մեծ ոգեշնչելով մի մեծ հույս, որ ես դառնալու եմ Հայաստանի քաղաքացի։ Այսինքն նրա քննադատությունները եւ այլն չազդեցին, հակառակ ազդեցություն ունեցան։ Որ այսինքն իշխանությունների հանդեպ նրա քննադատությունները, շատերն ասում են, որ դուրս գալով քննադատելով Հայաստանի իշխանություններին դու կոտրում ես այսպես ոգեղենությունը, բայց հակառակ էֆեկտն է ունեցել փաստորեն։ Շատ հակառակ կասե, եթե մեկի կարծիքը դա է եւ նրա, եթե մեկը ունի այդ տրամաբանությունը, որ դեմ խոսա նման կնոջ, ես նրանք ասեմ, ուղակի գործակալա Թուրքիայի, ինչ անունով ուզում են ներկայանա, ինչ կազմակերպություն ներկայացնի, այդ պլատֆորմի վրա կանգնած այդ կնոջը հակառակ խոսացողը ինձ համար թուրքը։ Շատ լավ, հիմա գնանք Ղարաբաղ։ Գնանք Ղարաբաղ, եւ իսկապես գնանք էլի մի օր։ Գնանք անպայման։ Ապրիլյան քարորիա պատերազմի մասին շատ է խոսվում։ Այո։ Եվ դա ցույց է տալիս, որ ցանկացած բայի կարող է լինել այդպիսի մի սադրանք, այդպիսի մի հարցակում, անսպասելի։ Եվ հիմա շատ փորձագետներ, եւ ոչ միայն հայ փորձագետներ, խոսում են ոչ թե լոկալ փոքր այդպես պատերազմների մասին, այլ նաեւ խոշորամասշտաբ պատերազմի մասին, որը կբերի Ղարաբաղի հարցի վերջնական սահմանների գծման, այսպես ասենք։ Նման դեպքում որքանով են Հայաստանը եւ Արցախը պատրաստ դիմակայելու այդ ամեն ինչին։ Հիմա ես թվեր ներկայացրեցի այսպես գերտերությունների մակարդակով, բայց նաեւ թվեր ունեմ Հայաստանի տարածաշրջանի։ Տեսեք, ինչպես բոլոր երկրները, այնպես էլ Հայաստանը եւս մեծացրել է բյուջեն, բայց նա կազմում է ընդամենը 518 միլիոն դոլար, այսպես դոլարի վերացած 2018 թվականի համար ավելացած։ Ադրբեջանի բյուջեն եւս աճել է, այն կազմում է մոտավորապես 15 միլիարդ դոլար, մոտավորապես 3 անգամ ավել Հայաստանից։ Իսկ Թուրքիան ավելացրել է բյուջեն 40%-ով, այն կազմում է 15 միլիարդ դոլար։ Ճիշտ է, Թուրքիան դեռևս այդ խոշորագույն 15 լյակի մեջ չի մտնում, բայց շատ մոտ է։ Եվ այնտեղ Հայաստան, որ ունի ընդամենը 5 միլիարդ դոլարի բյուջե։ Այս անհավասարակշիռ ֆինանսական, երբ որ ասում ենք բյուջե, ռազմական բյուջե, դա նշանակում է նաև տեխնիկա, ծախսեր, չէ՞, զինանձնակազմ։ Այո, գնել ավելի մեծ արսենալ, այսպես նորագույն տեխնոլոգիաներ։ Այո, ինչպես մենք միշտ ասում ենք, Իսկանդար ունենք, Իսկանդար ունենք, Իսկանդար ունենք։ Հիմա արդյոք մենք նաև խոսում ենք այն մասին, որ հայու հոգին, ոգին կներեմ, հայկական այդ մեր ոգին շատ ավելի, մեր ամեն մի, ու իսկապես այդպես է, մեր մեկ զինվորը շատ ավելի ոգեղեն է, քան նրանց 10-20-ը։ 100% եւ չէին սպասում, որ երեխաները կկասեցնեն։ Այս արդյոք դա բավարար է դիմակայելու նման ծախսերի։ Ոչ, այդ երեխան չի կարա օդ թռնի,
ականջը կանչի մեր հայոց զորքերի, ես իրանց սպարապետ եմ անվանում, անձամբ չեմ ճանաչում, Սամվել Բաբայանի։ Որնի դիպ դատապարտվել է 6 տարի նստացրեցին իրոք Տրուբայի համար, բայց իրենք ամբողջ երկիրը կերան, իրենց դատապարտող չկա։ Ասեց, այդ երեխեն հողոտ չի թռնելու հրթիր կամ սնարյատ բռնի։ Հասկանում ես, ի՞նչ է նշանակում բարձր ոգի։ Այս ռուսական դոկտրին եւ այդ բանը ես հետո կշոշափեմ, դա հիմա բյուջեի մասին էի խոսում, հեշացրու անդրադառնալ։ Ինչ նշանակում է բյուջեն, ասենք օրինակ Ադրբեջանը 3 անգամ ավելի շատ, արդյոք դա նշանակում է 3 անգամ ավելի շատ զենք կամ 3 անգամ ավելի նոր զենք կամ ավելի ուժեղանալ չի նշանակում, not necessarily։ Դա նշանակում է կապված 2-3 տարբերակները կատրա, 2-3 ուժեր կան, էներգիաներ, որոնք ուղղակի ազդեցություն ունեն այդ ռազմական բյուջեի վրա։ Նախ առաջի հերթին Հայաստանը այդ 3-ից ոչ մեկին էլ չի պատկանում այդ հասկացության, Հայաստանը մի քիչ խառը վիճակը, բայց ունենք այդ մարտունակ բանակը, դա ճիշտ է։ Բյուջեի հարցը գալիս է մի քանի ուրիշ տարբեր բաներից, օրինակ այդ երկրներում, նույնիսկ Ամերիկայում 4 բրանչներ ունենք, չէ՞ մենք, սերվիսների, ծովային, օթային, ցամաքային եւ մարինզը, ամեն մեկը իր առանձին բիզնես ուղակի կարելի է համարել, որտեղ նրանք ունեն անձնակազմ, որոնք ներկայանում են, իրենց սեյլս փիչն են անում, թե ով ինչքան բյուջե կարատանի, այդ բյուջեի մեծանալու եւ փոքրանալու վրա ազդումը։ Ինքը Ադրբեջանը ուզում է աճացնի այդ նույնիսկ ծովային ուժերը, ապակա ամբիցիան, որ կարող է շատ հնարավորություն լինի, որ ինքը Իսրայելի հետ այսքան քիփ լինելով մի քիչ շատ է սապունը կսել մտել այդ ազնվական կոչեցյալ տեղը, եւ ինքը պրոբլեմա ունելու Պարսկաստանի հետ, մենք էսի forecast անում ենք, եւ նպատակներից մեկը այդ տարածաշրջանում նպատակներից մեկը դա է, որտեւ ինքը ՆԱՏՕ-ի կողմ չի կարա դառնալ։ Ինչու՞։ Որովհետեւ նույն հայտարարությունը, որ արեց պետ դեպարտմենտը ԱՄՆ-ի Թուրքիային, որ դու լայն եւ այսքան մեծ ծավալով ստորագրեցիր եւ համա հակաօթային այդ համակարգեր, այդ պլատֆորմերը, ներողություն եմ խնդրում հանրությունիցս, համայնքիցս, ժողովրդիցս, իմ հայրենս մի քիչ կոտրված է, նորմալ է շատ, ուրեմն ինքը մտնելով այդ ռուսական պլատֆորմերի վրա իրեն զերծ թողեց ներքկորից, ներքին ամենաուժեղ զորավարժություններից, որոնք ինկլյուսիվ վերում են իր մեջ հակաօթային վարժությունները, եւ պետ դեպարտմենտը արեց այդ հայտարարությունը։ Եվ ավելացնեմ մի բան էլ, այս բոլոր բյուջեների վրա, երբ Ադրբեջանը լճացավ ռուսական զինատեսակով, մարդիկ չասեն, ասի չի հիմար մեկտաբանություն անում, եւ արտադրակենտրոնները ռուսական զենքերի դոչմեկի բանի, ինքը դեռ շատ բաներ վերալիցկավորումներ արտադրակ, ինքը ուղղակի սուզվեց այն տիղմի մեջ, որը Թուրքիան է հիմա ՆԱՏՕ-ից դուրս մնալով։ Սա ուրախացա այն մի բանով, որ Հայաստանը, քանի որ միլիարդներով եւ պարտքերի տակ էլ չի մտե մենակ զենք գնելու համար, ես մնացածը չեմ ասում, որ կերել են փողը եւ արտաքին պարտքերը Հայաստանի, բան չեմ խորանալու, ես տնտեսագետ չեմ, բայց մեր տրանզիշնը ռազմական շատ ավելի թյուրին ալինելու շապատներ են տածկում դեպի ՆԱՏՕ, դեպի ՆԱՏՕ Ամերիկա լինի, թե Եվրոպա լինի, թե որտեղ, շատ ավելի հեշտ է մեր տրանզիշնը։ Դուք ասում եք նույն ռուսական զենքը Ադրբեջանն է լճացել, իսկ Հայաստանը չի լճացել։ Ինչու՞։ Որովհետև մեր պլատֆորմը վերալիցկավորումը, բանը, ինչ որ նայում եմ, մենք այդ արտադրակենտրոնը կամ այդքան տրիլիոնները, միլիարդները մենք չենք ներդրել զինաթերքի մեջ, արտադրական կենտրոններ ենք որ տայինք, չկա փողը, տարել են, պարզ ասեմ, փողը Ամերիկայում է, Ամերիկանայում է, ակումբների, օրինակ Հոյդայի սարքած եկեղեցիներում է, մեծ ղեկավարների եկեղեցիներում է, այնտեղ է փողը, բանակի, բանակի փողը Հայաստանում չի եղբայր, ստեղ գողացել են։ Ես կասեի գողությունը, այո, եթե դու երկրի եւ դրա այդ միասին ուրիշ բաներ են, բայց ինքը ծովային ուժերի, երկուսն էլ Թուրքիան էլ Ադրբեջանն էլ ծովով էտ էի ուզում բերեի, Կասպիտով Պարսիկի դեմ պայքարելու էլ բան ամբիցիաներ ունի, որտեղ Ռուսաստանը արդեն ունի այդ հրթիրային համակարգը, որ այդ ձկնորսական լոտկի վրայից ուզում էր Սուրիա կրակեր, չգիտեմ ինչ կարող է ասել։ Այսինքն դա մասշտաբների խնդիրը եւ ոչ թե հզորության։ Գալիք իրանց պրոբլեմները կանխատեսելով Ամերիկան էլ, Ռուսաստանն էլ, Ադրբեջանն էլ, Թուրքիան էլ, ամեն ինչ։ Իսկ վերաբերում է Հայաստանին, ես քեզ ասեմ, Հայաստանի եւ Արցախի բանը միանման է եւ կոպիան է ուրիշ գործողությունների, ասենք Աբխազիայի հետ կապված, որ Ռուսաստանը այցելում էր պետ դեպարտմենտը, մատ թափ տվեց եւ ասեց հարգեք Վրաստանի ամբողջականությունը,
ներողություն Ուկրաինայի գործողություններ, բայց այս բոլոր ազդեցություն ունի, որ նրանք ինչ որ անկախ ներկայանան որպես ուժեր եւ ամերիկան sustainability ունենա դրսում իր ինչ որ տեղակայված տեղերում։ Դու Հայաստանի հետ չես կարող դա համեմատել։ Ես ասում եմ ուրախացա, որ մենք մեր transition ավելի հեշտ թյուրուն կլինի։ Հիմա ասում եք ուրիշ պլատֆորմներ։ Մենք իմացանք այդ պատերազմից հետո, որ Ադրբեջանը գնում է զենքեր նաեւ Իսրայելից։ Այո։ Այդ դրոների մասին է խոսքը, գիտեք։ Դրոն։ Հայաստանի կողմից խոսում ենք, որ 70-ականների զենք եւ այլն, բայց մենք գլուխ ենք գովում, որ մենք ունենք Իսկանդերներ, որ Ադրբեջանը չունի։ Հիմա այդ պայմաններում ով է շահելու, ով է, որովհետեւ այդտեղ դու կարծում ես, որ զինվորի պայքարը լինելու, թե տեխնիկաների ինչ է լինելու։ Աստված մի արած է, որ այդպիսի իրավիճակ լինի, բայց ամեն ինչ թո խաղաղություն տա, Տեր Իսուս Քրիստոս մեր թակավորն է, մեր երկրի առաջնակարգ, սա կասեմ։ Ես այսինքն Ադրբեջանը ուներ իսրայելական զենք, այո, նաև գնաց ռուսական, մենք ունենք ռուսական միայն, բայց ասում ենք, որ շատ ավելի հզոր է։ Նրան ավելի հզոր զենք է ռուսական, այո, համամիտ են, բայց եթե քո զենքդ, ասենք target acquisition system, որ քո TAS systems արտելերիայի վրա մի քիչ sense չի, մի քիչ sense է, դա ինչ որ իրան եսի միշտ տարբերություն չի տալու 70-ական թվերից ես կողմ, եթե դու ունես արտելերիայի համակարգ, որը M777 howitzer է, այսօր 155 mm ամերիկայի դրամաչափի բան, արտելերիան 70-ական թվերից է գալիս, Ռուսաստանն էլ է howitzer system-ը օգտագործում, մենք էլ նրան չես կարա հեծիկի անիվը վերա հնարես, բայց ինչ վերաբերում է այդ դրոններին, եղբայր, Իսրայելի զենքի մասին մի փոքր մի բան ասեմ։ Մեր ընդդեղից ռադիոկայանից ռազմագետներ կան խոսում են, որ այս Իսրայելի զենքի մասին կոշկակարները թող մեզ խորհուրդ չտան զենքին։ Ես Իսրայելի զենքով ասում, որ մենք նախ ուզում ենք, սա մեկ։ Չէ, արդյոք դա ոչ, դա լավ զենք, Իսրայելի զենքը հին ամերիկյան համակարգն է, ինչպես դու 75 տարեկան, 70 տարեկան տատիկին կտանես պլաստիկ սրջերի շրթունքները սրսկել տաս, որ կույս աղջիկ սարքես։ Իսրայելը անում է նույն բանը, այդ դրոնը ամենահին ռիսերչ եղած համակարգները կազմետիկ եւ արագություն ավելացնելով, թե ինչով ինչ որ circulating բան ունի, մեթոդներ ունի, որը որ կասկած է տալիս իր կոմպլեքսիտին, որ այո, ապրիլյան պատերազմին իրենց մասնակետները շատ հնարավոր է, որ եկել են օգտվել։ Ասում են նույնիսկ որսորդները իրենց որսորդական հրացանով խփել։ Եղբայր, ապուշ համակարգներ ունի շատ, որ overglorified։ Ինչ վերաբերում է Iron Dome, որ առել է այդիա գլուխկովում, ամենահին պլատֆորմը, որը որ ամերիկան ունի, որ նրանից հետո արդեն later generation Patriot համակարգներ են հակարթիրային։ Iron Dome-ը այդ պլատֆորմն է ուղղակի շրթներկով եւ պլաստիկ սրջերիով։ So, այսի բոլորըս գիտենք մենք։ Ես զարմանում եմ, ոնց չգիտեն եւ կարողանում են ասենք այս ոչխար պրոպագանդան խաղան իմ ժողովրդի գլխի վրա, որ վայ մամա ջան, արտադրակենտրոններ դրեց Իսրայելի, Իսրայելի զենք ասում կա, Իսրայելի զենքը ինչ։ Պարսատիկա դա, եղբայր։ Ռուսաստանից զենքը կալաշնիկով, այն զենքը, որը որ վաճառվում է, թե այն զենքը, թե ինչի Իսրայելը։ Այն զենքը, որ վաճառվել է դրոնի համակարգը եւ ինքը արտադրում էլ այդի։ Պարսատիկա դա, համեմատած այսօրվա դրոն համակարգների։ Հիմա խոսենք ռուսական զենքի։ Խոսենք։ Ինչ ունի Հայաստանը, ինչ ունի Ադրբեջանը։ Այն ինչ որ Ադրբեջանը ունի, ավելի շատ ունի, հետո ինչ ունի։ Օրինակ շատ է իր Սմերժա, 400-ն էլ ունի most likely ADS, 400-ի վրա մի քիչ ծիծաղելի կասկած ունեմ, Արապապյանին եմ ուզում կուտանեմ, ասեմ, շատ ճիշտ ասեց մարդը, որ եթե այդքան ուժեղ համակարգներ են եւ ասում է ինքը, որ Հայաստանի սահմանն է ինչ որ պաշտպանում այդ սուտը, այդ ոնց է 59 հատ թամահակ մեսել կրակեց ամերիկան, լրի ոչնչացրեց եւ շատ լավ արեց, այո, Ասադը դիկտատոր է, եղբայր, եւ մի հատ չփորձեց նա մի հատ դիմակայի ինչ որ մի հատ այս 400-ը իրա գովացած over glorified կրակի է թրթիների վրա, so դրանցից ունի, մյուսից ունի, մյուսից այն ինչ որ ունի ավելի շատ ունի, այո, իսկ Հայաստանը, այսինքն շատ չի գերադասում, որտեվ Ռուսաստանի այդ արմատան, եթե ինքը առել է, ռուսական համակարգները over glorified են, մենք բոլորս գիտենք դա։ Իսկ Հայաստանն ինչ ունի, այ Իսկանդերը ինչ է, եղբայր, իսկ այն ինչ որ ներկայացվում է, թե շատ հնարավոր է, որ ռուսը անջատելու համակարգ ունենա նախ, երկրորդ թերթին, եթե մենք, այո, որը ունի բանալի կամ կոդ, ասենք մինչև 500 կիլոմետր նա կարող է խոցը, այսինքն կրակել, չէ, դա նշանակում է, որ Հայաստանից կարող է
Ադրբեջանի ամենառազմաստրատեգիական նշանակության օբյեկտները ոչնչացան եւ նաեւ Բաքու է ասում այդ նա կարող հնարավոր ես չեմ ասում կա վրան բայց այդ հնարավորությունը կա իր գլոնես համակարգը նոր չի աշխատում որ մեր բետերի մեջ նստած իր այդ որ ամեն ինչ ռուսականա զզվում եմ ես որ խոսում են տղաները մեկը մյուսի հետ այդ radio communication-ի ժամանակ այդ ագրավը լսում անդեղ Եվ գլոնեսը մեր կետերը բռնում է, որով բացահայտելա մեր խտացած տեխնիկան որտեղա եւ մեր բարակ շերտերը որտեղա։ Այդ ինֆորմացիան էլ է ինքը գլոնեսով ծախում Ադրբեջանին, որը որ այդ GIS համակարգներն է, այդ Որոնք են դրանք GIS։ GIS-ը եւ GPS-ը, որ միասին է աշխատում, դու մշակում ես, թե որտեղ ամենաշատը ինչն է։ Եվ դրանով ասենք, երբ որ դու radio communication շատ ես անում, ինքը իր GLONASS համակարգի հետ կապել է, իր radio communication համակարգը, եւ ինչ որ լակատրային համակարգ ունի մեջը, radio։ So եթե տանկերը 10 հատ էստեղ է, 2 հատ էստեղ է, ինքը այդ տանկու բետերի տեղը իմանում է, ասում է Ադրբեջան ամենաբարակ շերտը սա է, որտեղ որ մինչ կա։ Այդտեղից այդ պակիստանցիներին հարցակել դուր հայկական գյուղերի վրա եւ ծախել այդ ինֆորմացիան։ Ես մասնակից չեմ, բայց քանի որ խոսքը գնում է GPS-ի մասին, դա նշանակում է, եթե այդ եթարենք իսկանդերը կամ մեկ այլ ռազմական տեխնիկա աշխատում է GPS համակարգով, դա նշանակում է, որ կարող են դա ընդհանրենք ավելի վերահսկելի դարձնել։ Ընդհանրենք GPS ունի, որ track անի իրան, ոչ թե համակարգը։ Օրինակ ռուսների իրենք են արտադրել, կարող են ունենալ այնպիսի մի համակարգ, որի միջոցով ընդհանրենք թույլ չտան, որպեսզի նույնիսկ ցանկության դեպքում հայերը կարողանան դա օգտագործել։ Իսկենդերը կրակել։ Եվ հակառակը ադրբեջանցիները կարողանան օգտագործել հայերը։ Դա չի նշանակում, որ այսպիսի մի իրավիճակ է, որ բոլոր երկուսն էլ զենքեր են գնում Ռուսաստանից, որի բանալները գտնվում են հենց ռուսների մոտ։ Հավանական է, եւ ես 90%-ից ավելի կասեմ, որ կա այդ համակարգի մեջ, որ ինքը remote capability-ներով կարողանա անջատի եւ access code-ը փոխի, դու չկարողանաս կրակես այդ զենքը։ Եթե այդ տրամաչափի զենք ես խոսում դու Իսկենդեր, որը որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իր report-ի մեջ գրում է, որ Republic of Armenia is the only country that has an entire division of Iskander, which is an extremely dangerous weapon. Որը ունի ոչ թե միայն մի քանի հատ, այլ ամբողջ դիվիզիա, որը որ ԱՄՆ-ն էլ մի քիչ սպառնալիք է համարում այդ զինատեսակը, որովհետև խաղալիք չի դա եղբայր։ Այո, Իսկենդերը վտանգավոր զենք է, բայց այդ remote access-ը փոխելը կոդը ռուսից ամեն ինչ սпасելի է այսօր։ Ռուսաստանից ամեն ինչ, որ կարա խաղա շախմատ երկու հանրապետությունների մեջ։ Նրա նպատակը բոլոր այդ հանրապետություններին պահել ՆԱՏՕ-ի դեմ։ Մեր եղբայր երկրներ կան մեջը ՆԱՏՕ-ի, որոնց մենք չենք ուզում թիրախացնել կամ իրենք մեզ թիրախնային։ Եվ ցենք բացահայտ հայտարարել ենք։ Չի կարելի, հասկանում ես, բայց նրանց հետ արքի։ Հայաստանում վերջին շրջանում ակտիվ է բանակի թեման, երևի հետևում եք, որպես Հայաստանամետ։ Եվ այնտեղ շոշափվում է ազգբանակ այդ կոնցեպցիան։ Ես չեմ ասում ձեր ինչու։ Ես նա եղբայր։ Մենք Հայաստանն ենք, Մուջահադին ու Աղվանստանը չենք։ Դու ինչու ես այսքան ժամանակ պահում բանակ, եթե ազգիդ ես դառնում, ասում ես բանակ։ Նախարաջերտին ազգբանակ չեն ասում, մշակում են detached battalions։ Detached battalion-ների մեջ մշակում են կամավոր ջոկատները, զորքերը, եւ ըստ այդ հավաքված ջոկատների detached battalion-ի մեջ դու տեղյակ ես ինչ ունես որտեղ։ Եթե նույն միատիպ volunteer-ներին, ասենք volunteer forces you gather in the same place, նորից compatible չենք մնում զարգացած երկրների, եւ թե մշակված է դակտրներով մարդիկ ինչպես են աշխատում։ Ազգբանակ պատկանում է Արաբին ու Աղվանստանցուն եղբայր։ Հայինը, եթե բանակ ունես, ժողովուրդը հանգիստ պիտի ապրի։ Հայ կոնսեպտը դա է։ Եթե բանակում ա, եթե ազգի կարիք ունես, որ արդեն եկել ես, հասել ես միտեղ, որ դու 25-30 տարվա մեջ չես կարողացել բանակ մշակել, ուրեմն շուրջ արի ժողովրդիդ, ասա բոլորս պիտի ժամկետային ծառայենք, ծառայել դուր կամ պարզ ասա։ Իսկ ազգբանակ կոնցեպտը, որ ինքը արդեն հնչումից հետամնաց մի մոտեցում է, ես չեմ ընդունում։ Հիմա խոսենք մի քիչ Թուրքիայի մասին։ Խոսենք։ Թուրքիան ինչ որպես Միացյալ Նահանգների դաշնակից, ՆԱՏՕ-ի դաշնակից, ՆԱՏՕ երկիր եւ նման բյուջե, որը գնալով աճում է ոչ թե 5-10%-ով, այլ 40%-ով։ Այո։ Եվ այս պայմաններում այդ բանակի մասին է խոսքը։ Այո։
ռազմական ծախսերը ցանկություններ ունի aircraft carrier ունենալու։ Այո, ինչ ունի եւ ինչ է ուզում։ Եվ ամերիկան մատա թափ տալիս դրա համար, նախ, երկրորդ հերթին ՆԱՏՕ-ն, Գերմանիան, բոլորը։ Ինչու դու ունես ցանկությունը, որ aircraft carrier ունենաս դու գլոբալ ցանկություններ ունես, այսինքն, եւ նրա դեմը կառնեն դրանով։ Ամերիկան, օրինակ, քեզ ասեմ տարածաշրջանում, Ռումինիայում ներկապահին ուրախ է, բայց շատ ստաբիլ չի համարում միջուկային հրթիռների տեղակայումը այն տարածաշրջանում, որտեղ տեղակայելը, որը Թուրքիայից է հանել։ Գերմանիան, Յեմենը իր դրած գործանիչների Phantom Squadron-ն ունի այնտեղ գործանիչներ, ստաբիլ տեղ շատ չի համարում նա։ Նախիջևանն ու Հայաստանն ու Արցախը դարձել է մարգարիտը այս հարցում։ Ես forecast եմ անում, որ այս լայնածավալ պատերազմները, որ հայտարարում են, ոչ թե պիտի ես սկսվի «Վայ մամաջան, եկավ լացեք», այլ մենք ենք սկսելու դա, եղբայր։ Ես այդպես եմ ֆորկաստում։ Ես քեզ ասում եմ, հայը դրսում ավելի շատ ուժ ունի եւ ավելի շատ փող ունի, քան այսօր շատերի նախանցած Իսրայելը։ Եվ ո՞նց է մի այդ պատերազմը լինելու։ Պատերազմ չի լինելու։ Պետք է ասվի սկզբից, որ սա օրինական իմ հողերն են, դուրս արի։ Չէ, ուրեմն ինքը զուռնի պիպիչը կնվագե։ Ինչպես։ Ինչպես մենք ես համոզված եմ, որ մեր կարողությունները եւ մեր ամեն ինչը շրջակայով մեր ասելով նկատենք հայաստանի հայկական բանակի, միայն սպյուրքը չէ։ Այնտեղ աջակցող կառավարություններ կան եւ կանգնող ու բորրացող կառավարություններ կան։ Մեկը Լեհաստանն է, որ մինչև այսօր արհամարվում է, ծածկում են այդ հայտարարությունները։ Եվրոպացին ոչ թե զենքը բերել էր, իմ լսելով, նույնիսկ Բեռնաբերել, Բեռնաթափելու փողներ տվել, որ ընդհանրապես չի հայտարարվել, շնորհակալություն չի հայտնվել, որ այդ օգնությունը, որ եկել է, ինչ որ աջակցություն է եկել, շնորհակալ ենք, չեն ասում։ Բայց արդեն խելոք են կասեն, որովհետև եկավ մի կետ, որ ես բաց կարամ ասեմ Ռուսաստանի ձերքերը արդեն կապվել է այդտեղ, ինչ որ Հայաստանը իմնա ասելու կարողությունը ունի։ Իդեպ Ռուսաստանը հաջորդ տարի միակ երկիրն է, կարծեմ, որ ծախսերի կրճատում է նախատեսում, ռազմական ծախսերի կրճատում։ Որովհետև 102-րդը, ես քեզ ասում եմ, չի կարողանալու պահի մեզ մոտ։ Ինչո՞ւ։ Որովհետև միայն ծախսը չի, այսինքն միտք չունի։ Այսինքն Գյումրիի ռազմաբազան։ Նա միայն Ադրբեջան կարա մտնի, այնտեղ մնա։ Բայց եթե որ ինքը Ադրբեջան մտնի, այնտեղ մնա, դե ինչ ասեմ, եթե դու լավ գործակից ունես, մենք 10 հատ լավ գործակից ունենք, բայց սա ես չեմ ուզում ինչ որ ատելություն սերմանելու բան լինի, ինչ որ մենք ռուսների ժողովրդի բանի հետ օքեյ ենք։ Ուղղակի ես ասում եմ, որ Գյումրիի սպանությունը եւ մույսը ես բոլորի իմ երկրին դիպոպուլացիայի ենթարկելու ծրագրեր են, որոնց հետևանքով իր բարձրաշան հրամանատարները որպես war criminal մի օր կներկայանան military tribunal-ի արչև, ինչպես Գորբաչովի ականջից բռնեցին, տարան Լիտուանիայի դատարան, որ վկա ներկայանա։ Այսինքն սա genocidal proportion of the population, որը պիտի կասեցվի ներքին թուրքի օգնությամբ լինում է, բայց չի լինելու։ Պարոն Դովլաթյան, վերջում մի այսպիսի բան, երբ որ սփյուռքից հայերը խոսում են, հատկապես հայրենասիրական կրվելու եւ այլ կոչերի հնչեցման, Հայաստանից հնչում են այսպիսի, չեմ ասում բոլորի կողմից, բայց կա այդպիսի մտայնություն, այսպիսի միտում, որ գիտեք ինչ, եթե այդքան հայրենասիրեք, եկեք Հայաստան։ Այո։ Եվ այստեղ մեզ հետ կրվեք կամ չգիտեմ պայքարեք։ Որն է ձեր պատասխանը։ Առաջի հերթին այդ արքելակը պիտի վերանա, եւ ես շատ համաձայն եմ երկխաղաղակացության և քաղաքական կյանքի մեջ ընդհանրապես գլոբալ հայերը այդ դռները ջարդելով, պարտադրելով, որ մենք հայ ենք, մեր մարդկային իրավունքներն ենք պահանջում Ֆրանսիայի հայը Ֆրանսիայում, ամերիկացին ըստեղ, և երկուսն էլ և Հայաստանի Հանրապետությունից պահանջելով, և տվյալ կառավարության պարլամենտից կամ կոնգրեսից պահանջելով, որ դու ցեղասպանեցվածքի մեջ չես կարող դարձնել։ Ես հայ եմ, ցեղասպանություն տարած ազգ եմ, այս դրսի կուսակցությունները, որոնք կրիմինալ կեցվածք ունեն, և ներսի կրիմինալ օլիգարխը, որը որ իրականացնում է դիպոպուլացիան։ Մենք պահանջում ենք մեր քաղաքական իրավունքը եւ երկխաղաղակացությունը։ Դրսի կուսակցությունները նկատի ունեք ավանդական կուսակցությունը։ Այո, հները նրանք բոլորին ինքնին։ Քեզ պարզ չի, որ դու
ասպարեզը կամ իրենց բերանի, թե իրենց բերանը, երբ որ լսում ես, բոլոր լրատվական պլատֆորմերը եւ Հայաստանի Հանրապետության շատ մեծահարուստների այսօրվա ստուդիոները, բաները, որ նայում ես, որևէ միտեղ ժողովրդի ծեծ ու ջարդը կամ որևէ միտեղ մի լրատվական, մի այսպես ժուրնալիստի պես մարդավարի չի նստում, ասում որ այո, ես ա եղել, չկա այդ բանը, անընդհատ ծածկելու մեջ է, որտեղ իրանք համաձայնություն ունեն մյուս պետությունների հետ, որ փակ պահեն Հայաստանը դատարկելը եւ հողերի զիջում այս կողմ են կողմ։ Այսինքն նրանք ևս մասնակից են Հայաստանը դեպոպուլյացիա ենթարկելու։ 100,000%։ Դա պարզ երևում է, երբ որ դու ունես երկիր, ներկա երկիրդ պետականությունը հայոց վտանգի տակը, եւ դու այսօր ոչ մի բան չես հայտարարում, մի հատ Գառնիկ, չգիտեմ, Բյուլաբեկյանը, ինչա մի հատ մի բան մեկը կա, քո կուսակցության երկերն ես երկում եւ պարահանդես կնես գոր, ես չեմ հասկանում, ու դու ում ես ապուշի տեղ դնում։ Այո, եւ այդ կուսակցությունները բոլորը պիտի ներկայանան դատարան, մեր փողերի հետ պիտի վերադարձնեն եղբայր։ Որ փողերը, այն փողերը, որոնք իրոնց մեր անունից են հավաքել եւ մեր ցեղասպանության ժամանակ 1.5 միլիոնից ավել կորցրած այդ սուրբերի անունին են հավաքել եւ եկեղեցու հավատքի անունին են հավաքել, այս բոլորը Հայաստանի Հանրապետության պետ բյուջեն է, բոլորը պիտի վերադարձնեն եւ US Court դատախազությունը մեր փաստաբանն է այսօր այս երկրում, մենք փաստաբանի կարիք էլ չունենք։ Բա ինչու է համայնքը վստահում այդ կուսակցություններին։ Համայնքը չի վստահում, եղբայր, համայնքը քնած է, համայնքի կետ 2%-ն է երևի իրանց անդամակցությունը, ոչ թե նրանք կարողանում են հանգանակություններ կազմակերպել, նվիրատվություններ ստանալ, չէ՞։ Քեզ ասեմ ինչպես է քնած պահում, օրինակ իր անդրած կոնգրեսմենը միշտ իրանը ծածկում է, դուք local 28-րդ դիստրիկտից որևէ մի մեկնաբանություն լսեցիք, որ դիպոպիլացվում է Հայաստանը, բնական ռիսորսները exploitation-ի տակ են, երեխաներին prostitution են սովորացնում, արգելված սրսկումներ են ուզում տանեն հազարավոր աղջիկ երեխաների վրա, Lydia International-ը Foreign Corrupt Practices Act of United States Congress օրենքի ուղակի violation-ի տակ է եւ խախտում է այդ օրենքը, ինքը կոնգրեսմեն լինելով չի ասում, որտեվ դաշնակի հետ գնում դրոշակա թափտալի Wilshire-ի վրա, Turkey Guilty Genocide ասում է, ոչխար մայմունի նման 100,000 ժողովրդին տանում բերում են, մենք էլ այստեղ մի հատ Mike Shapik ենք հակնում Armenian Genocide, բավարարվում ենք, որ մենք Հայաստանին օգուտ ենք տվել, եւ այդպես դոդացնում են Facebook-ով էլ, Facebook-ի ինքն տեխնոլոգիան է, որ գործիք է, բայց միևնույն ժամանակ դոդացնող։ Ինչ պետք է անել դրա դեմ։ Պետք է ասել, որ Facebook-յան հերոսությունը թարգի, դուրս արի փողոց մի հատ արի տես հայը ով է եւ դու ուր ես գնում, ի վերջո այդ ավազների տակ պիտի պարկես Forest Lawn։ Մարդ վերջում զղջում է ոչ իր արածների համար, այլ չարածների համար, կամ դու պիտի անես մի բան կամ չէ։ Շնորհակալություն, պարոն Դովլաթյան։ Շնորհակալ եմ հրավերի համար, զրույցի համար, մեր ժամանակը ցավոք մոտեցավ ավարտին, բայց հետագայում նաեւ այլ առիթներով կզրուցենք։ Անպայման, շնորհակալություն ձեզ, նաև ձեզ, սիրելի բարեկամներ, մենք ևս կհանդիպենք։